Ես քիշեմ Մավրոդի սաց ընկերության։ Հա, հələ։ Ու вообще մենակ ընկերության չէ, որ Մավրոդին ինչ որ քսեր, ամեն մետաղ ունի իր հալման ջերմաստիճանը, այդ թվում եւ ընկերությունը։ Իհարկե ես հակված չեմ նոր որ կրնա ընկերությունը մի օրեմ դնե ու վերանա։ Իսկ այդ լավ ընկեր, վատ ընկեր, որ շատ մարդիկ այդպես ուղղակի կասոցացնեն, երևի ընդամենը նոր համար է այդ մարդկանց միտքն, որ հա դե կան մարդիկ ում հետ որ ընկերություն կենենք, երկար կշփվենք, բայց հետո ինչ որ մենտացքն կու գա, որ այդ շփումը կորի գա ինչ որ օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով առանց հեչ մարդու մեղադրելու, էլի այդ նորմալ բան է, էլի մարդկային վարքագիծ է, ոչ լավ է, ոչ էլ վատ է, ուղղակի այդպես է։ Երևի այդ ամենից ելնելով շատ այդ եզրույթը կօգտագործվի, լավ ընկեր է, ընկերս է, բայց դե հա սովորաբար իմ մոտս ասոցիացվի որ եթե քսես ընկերս է, ուրեմն արդեն ընկերն է, ինքն էլ չի կրնա անի լավը, որովհետև ինքը по-любому լավն է, որովհետև չէր կրնա վատ ընկեր է։ Նայ, օրինակ ռուսերեն լեզվում կա друг, չէ՞։ Կա товарищ, կա приятель, կա близкий, կա, в общем, որ ռուսերենի определенияները շատ-շատ են, մի ուղեղս просто չեմ ուզել արեմ, թե չէ մե 50 հատ կթվեմ երևի։ Հայերենի մեջ ասենք ինչ եղկեղնի ասենք, տավարիշի ընկեր, չէ՞։ Դե հա, սա Դրուգը ընկեր, դրուգ ընկեր, էլի, չէ՞։ Դե ու всё երևի։ Приятеля ծանոթ։ Ծանոթ։ Ծանոթը, հա, знакомый։ Դե приятельն էլ ընկեր չի ընկալվի ամեն դեպքում իմ կողմից, ես չգիտեմ իրականում ինչ է ռուսերենի մաքուր թարգմանությունը։ Հա։ Բանը, գիտես ինչ կա, ես կմտածեմ, որ սենք, պես չի, որ սենք, որ կսեն, ընկեր է, ընկեր է, ուրեմն չի կրնա լավ ու վատ է անի, չէ՞։ Բայց սենք ընկերն էլ ունիվերսալ չի կրնա անի, այսինքն որ ամեն случայի համար ինքը ընկեր է, ասենք դու մետեղեմ դժբախտության մեջ ես, հա, ընկերդ կհասնի, մետեղեմ ուրախության մեջ ես, совсем ուրիշ ընկեր կհասնի, մետեղեմ մի հատ սենք կնոջ հետ ես, մի հատ совсем ուրիշ ընկեր կհասնի։ Հա, ուդիկ սա նորմալ է, բայց հեչ Այսինքն մի դիկ ինչ հասկանանք, որ ընկերն անպայման ամեն տեղ եղնի կողքդ, ամեն իրավիճակում։ Չի կրնա եղնի։